հրաժարվելու։ Թուրքական այս ռեժիմը Հայաստանում երկար չի կարող իշխել։ Մենք այս ցեղասպան շղթան կոտրելու ենք։ Մենք մեզ հարվածողին ավելի ուժեղ ենք հարվածելու։ Մեր պայքարն այս աշխարհում ընթացող պայքարներից ամենաարդարն է, ամենաազնիվն է։ Մենք մեր տան մեջ ապրելու իրավունքն ենք պաշտպանում։ Եվ այս համատեքստում ես մի անգամ առիթը եղել ասել եմ, այսօր էլ ուզում եմ ասել։ Իմ խոսքը ցուղում եմ Ադրբեջանի երիտասարդությանը։ Դուք ձեր այսօրվա իշխանության, քաղաքականության պատճառով ապագայում արնակամ եք լինելու։ Դուք մեր Շուշին չեք վայելելու։ Դուք մեր հայրենիքը չեք վայելելու։ Մենք այդպես ենք դաստիարակվել և մեր սերունդներին էլ այդպես ենք դաստիարակվելու։ Քանի որ մեր անունն է պայքար, իսկ վախճանը հաղթանակ, բրուկնել բրուսներս բարձր, պայքար, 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 ջայրը բարձր, հետնարկում ենք 2024 թվականի ավանդական պահանջատիրական